երկու տարի առաջ տեսնույթ չեմ կարող ասել երբ գնացել էի ժամերկության։ Ուրեմն ժամերկության ժամանակ նայում էի տիրամոր պատկերին ու տենց սիրտս ոնց որ սենց սիրով լցվել էր տիրամոր նկատմամբ, տենց ոնց որ հարց մեջս էլի, սիրում ես տիրամորը։ Ես մտածեցի, որ շատ եմ սիրում։ Ու ինձ ասեց, բա տիրամերը եկեղեցու խորհուրդ է։ Հա ասեցի, տենց գիտեն էլի, որ տիրամայրը եկեղեցու խորհուրդն է, ոնց ինքը ծնել է Հիսուսին, նենց եկեղեցին մեզ է ծնում, մկրտության ավազանից ծնվում ենք։ Եվ ասեց, բա, որ իրքան շատ սիրում ես, որ քո մայրը, եթե տիրամոր մերկությունը բաց լինի, ոտքը բաց լինի հիմա ենթադրենք, կգնաս կասես, ասում եմ, վայ չէ, մեղա, գետին, ասում եմ, ինչ չէ մտածում։ Ասեց, բա եկեղեցու մերկությունը որ տեսնում եք, չի եկ ասում իրար։ Ու եկավ Սեմի, Քամի ու Հաբեթի այդ բանը իմ մտքի մեջ։ Նոյի որդին է։ Մենք բոլորս այդ պատմությունը գիտենք, Նոյը լինի այգի տնկեց, լինի խմեց, խաղողի, հարբեց, ինչ եղավ, մեր կացավ։ Քամն էլ տեսավ, գնաց ուրիշի չասեցու, գնաց իրա եղբայրներին ասեց, որ մեր հորը տեսավ մեկ, չէ, բայց հորի ձանից վեց, որովհետև իսկ մյուս երկուսի ինչ արեցին, նրանք վերցրին հանդերձներ ու իրանց հորը մերկությունը չտեսնելու համար, հետ-հետ գնալով իրանց ծնողի մերկությունը ստեղը փակեցին։ Այդ բոլորը հիշեցի ու մտածեցի, մենք եկեղեցին ենք, մեզ այնց յուրաքանչյուր է այդ եկեղեցու անդամը, մենք եկեղեցին ենք, եթե մենք նախ իրար մեղք ենք փնտրում, դիտի չպնտրեն, բայց որ աչքներս էլ տեսավ, այդ քամը չես փնտրում, մտավ տեսավ հերը մեր կացելա, բայց որ աչքներս տեսնում ա, ինչ ենք անում, գնում ենք իրար, ես քուրը սենց էր, ես աղբերը նենց էր, քահանանը սենց էր, ես մեկը նենց էր, այն մեկը նենց էր, աղջի տենց տենց ա լինում հավատացյալը, բայց ինչ պիտի անենք, լավ, բա տեսել եմ Տեր ջան, առաջի բանը դու դի հիշես, դա քո ծնողի մերկությունը, փակիր բերանդ, երկրորդը հանդերձ վերցու ու գնաց ածքի, ես մտածեցի, հա լավ Տեր ջան, բա հանդերձ որտեղից վերցնեմ, այդ հանդերձը որն է, ո՞նց վերցնեմ, սրբության կյանքը, սրբության հանդերձը, դու քո սրբության կյանքով հանդերձ դարձիր եկեղեցուի տարատը փակելու համար, ոչ թե մի հատ էլ ըստ պատմի, ընդե պատմի, սրա հետ կիսվի, նրա հետ կիսվի, եւ ինչի ենք մենք անպայման մեր տեսածը գնում մեր քույրերի հետ քննում, քննարկում, առաջի բանը որ մենք պետք է անենք, Հովսեփի նման պետք է գնանք մեր հորն ասել, ասենք Հեր ջան, Տեր ջան, այս մանյա քույրը ավել պակաս խոսում էր, գնես մանյա քույր, քեզ են ճանաչում, քեզ եմ ասում, հետո նոր մնացածը Աստված ինքը կտնորի մեր, կամ թե քանանը սենց բան ասել, դուր ես չեկավ, թող ոչ մեկ չիմանա, թող դու իմացի ու քո տերը, հետո տերը ինչ կանի, դա իրա գործն ա, մենք չենք կարա իրար վերքեր ուժել, մենք պետք հիշենք, մենք իրոջ ոչխարներն ենք, մենք փրկիչը չենք, փրկիչը Հիսուսն է, ես մի ոչխար եմ, դու հենուսը, ամենքը մի ոչխար եք, ոչխարը ոչխար եմ, չէ՞ թե պոզահարի առանց Տիրոջ դիտողության, իրար դիտողություն ենք անում, իրար հետ մշտում ենք, իրար քշում ենք, իբր առաջ ենք հրում, բայց ինչ ենք անում, ընդհակառակը վերք ենք պատճառում, դա մար մենք պիտի մեր Տիրոջը առաջի հերթին, եկել ենք դասարան, դասատուն կա Քրիստոսը, մենք էլ իրա աշակերտները, նստած ենք եկեղեցու մեջ կլինի, այստեղ կլինի, տեսա ես մի քույրը այն բան այնպես չի անում, ոնց որ պետք է, ես նախ պետք է հարցնեմ, չէ՞ դասատուն, հա, իմ մտքիս մեջ ասեմ, Տեր ջան, ես քույրը սենց անում, երբ որ ինքը կասի դու մոտեցի այդ քրոջը ասա, ես կմոտենամ կասեմ, քանի ինքը չի ասում, տե չի որ ես գնամ բզբզեմ, ասեմ, ուրեմն ինքը կարա ասի, Սուրբ Հոգի մեզանից յուրաքանչյուրի մեջ, ինչ որ ինքը կարողանում է ներսից լսածնի լսածնում է,
Эм бандерна кариклинум асэлу. Ерфор марта դադարումա իր ներսից լսելու, խցանվելա իր անոթը, բոլորիս է պատահումա իմ անոթը, անոթը խցանվումա։ Այդ ժամանակ ինքը ուրիշի բերանով խոսումա, քո բերանով, իմ բերանով, նա բերանով, որպեսզի մենք լսենք, հասկանանք, ընդունենք։ Երբեմն գալիս է քույրը հանդիմանում, պետք չի իհարկե գեսով գնալ հանդիպանել, հա, տեսա լուրի չեկա, առաջին բանը տիրոջը պետք է ասես, պետք չի գնալ եսով հանդիմանել, և ես հազար անգամ այդ բանը ստուգել եմ եկեղեցու Զարդկի տոնին մի աղջիկ անստել ոտքը ոտքին կծած, հիմա մի քույր կաններ աղոքսը սենց էրի պումա է, պումա ասում հլնա է, տիրոջը առաջ ոտքը ոտքին կծած նստելա, ասեմ չէ, ասում եմ քեզ ասելա, ասում եմ աղոթի, վերջ, մի ասա, գուցե այդ մարդը գիտի, գուցե չգիտի, հենց աղոթեց այդ աղջիկը ոտքը իջացրեց, ինչ ա, նսում էր ներսով. Միատ աղոտք էր իրան պետ, մենք չենք նայում ում ինչ ա պետ, ում ինչ պետք չի, բուժել ետեղ խոցում ենք, առանց աստուծը, ոչ ինչ չպիտի անենք, նայենք նոյի կերպարի, ինչքան մեծ բարդեր նոյի, իրա ժամանակի մեջ ինքը աստուծը ընտրված էր, տես մնացած բոլորը, կործանվեցին ինքը մնաց, ուրեմն ինչքան հաջո էր աստուծուն, որ մնաց, և ինչ արեց, այդ մեծ նավը կառուցեց, ամեն մի փոքրիկ դետալը աստուծով դրեց, աստուծով դրեց, այս բանը աստուծով, այս մեկը աստուծով, կենթանին կգա, այս հարկը սենց սարքի, այս կամ թե տաճարից շինությունը, ամեն բանը գետը գետին աստուծով, աստուծով, առանց աստուծով ոչ չարեց, և երբեք իր գլուխը չկորցրեց այդ դժվար վիճակում, բարձրացավ ջրի վրա, մնաց, իջավ լեռան վրա, ինչ որ արեց, աստուծով արեց և գլուխը չկորցրեց, հետո ինչ արեց, հետո ինքը այգի տկեց, խաղով աճացրեց, այդ խաղից գինի պատրաստեց, խմեց ու գլուխը կորցրեց, ինչ եղավ, փախ իրա մերկացավ, մենք էլ մեր արածների արդյունքում, մեր եսի արածների արդյունքում, թե քու շատ փոքր բան, այդ մեծ բանից գլուխը չկորցրեց, այդ փոքր բանից գլուխը կորցրեց, մենք էլ ինչը որ անում ենք մեր եսը, մենք անպայման հարբելու ենք դրանից, հպարտությամբ, ինչը որ մեր եսն անում, մենք հպարտանում ենք դրանից, ինչը որ մենք անում ենք աստուծով, մենք շատ լավ գիտենք, որ այդ աստված արեց, հիմա որտեղ կամ էլ ենք, շատ լավ գիտեմ, որ ես չեմ, Տերնա, եթե ես գայի կաննեի եստեղ, 100% հպարտանալու եմ, անձեն անձուն, ես հաստատ գիտեմ, այդ պահին չզգայի էր, իսկ թվարվա, իսկ լավ էր, եվ այլ էր, բայց մեկը հպարտանալու է, որովհետև իմ եսը բարձանալու է, մենք առանց տիրոջ ոչինչ չանեմ, զինվորին որ տանում եմ բանակ, ինքը ամեն օր վերակերը վարժություն անում, ամեն օր, այդ վարժությունը սկսում է սենց, չէ, հետո սենց անում, հետո պարկում սկսում է ժիմ հանել, հլա առաջ փոքր-փոքր բաներն անում են, բացվում են, հետո ասում են, հիմա դուք ամեն օր, ես օրինակ ազնվությամբ եմ ասում ձեզ, տիրոջից եմ սովորել, ես նույնիսկ հարցում եմ, թե որ կոշտ որպեսի դա վարժանք դառնա ինձ համար, իրան հարցնելը ինձ համար դառնա վարժանք, որ երբ որ գնում եմ գրադարանից գիրք վերցնեմ, ես ասում եմ Տեր ջան, որը վերցնեմ, հետո ինքը տնորինում, որտեղ ինքը գիտի ես այդ որ գրքի կարիքն ունեմ, որ խոսքի կարիքն ունեմ, երեցը ստեղից խոսում ա, վերջացնում ա, չգիտես խին, մի ամբողջ խումբ գալիս լսվում ա ստեղ, բայց մարդը մեղք չի, մարդը չէ, նախ պետք է դուք Քրիստոսին աղոթեք, եթե դուք ունեք երեցի կարիքը, լուրջ, սրտան, դուք նախ երեցի կարիքը չունեք, դուք ունեք Քրիստոսի կարիքը, եթե Քրիստոսը ձեզ տանում է երեցի մոտ, երեցը ձեզ կխոսա, եթե Քրիստոսը տանում է այն ամենախեղճ կարծած քրոջ մոտ, ուրեմն նա է խոսելու, Սուրբ Հոգին բոլորիս մեջ է, նա է կարա պատասխանի ձեր ունեցած հարցին, մենակ երեցը չի պատասխանում, բայց դուք բոլորդ գնում եք, այս մարդը չգիտի տուն գնահավորին պատասխանի, այդպես չի, առանց աղոթքի ոչ մեկ, ոչ մեկին չի մոտենում, հիշեք, մենք տիրոջ, ոչխարներն ենք, պետք չի իրար բշտենք, հրենք, խորհուրդներ տանք, որ ես ոչխար եմ, մի ոչխարի ոնց խորհուրդ տամ, եթե առանց աղոթքի եկիլը մոտեցիլը ինձ, ես ով եմ, որ նա խորհուրդ տամ, ես անպայման, եթե Անուշից խոսեցի, իրան վնասելու եմ, անպայման, մենք մեր մտքերը, մեր պատկերացրածները, մեր փորձառությունները մենք իրար վրա չդնենք, իրար չբացատրենք։ Դե ես թվում այսքան։ Աստված ձեզ օգնի։